Հարգելի կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Բարև ձեզ, սիրելի հարնակիցներ, Վեմ ռադիոկայանի եթերում Հասմիկ Գուլակյանի ակունք հեղինակային ռադիոհանդեսն է։ Այսօր դուք կլսեք Զանգեզուր, պատմություն և իրականություն զրույցի վերջին, երկրորդ մասը։ Մեր ձայնասրահում է Երևանի պետական համալսարանի ռեկտոր, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արամ Սիմոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Մեր առաջին զրույցի ավարտին դուք խոսեցիք զորավարի վիրավորանքների մասին։ Խնդրում եմ փոքրինչ բացենք այդ նյութը, որից հետո մենք կանցնենք Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականությանը մեր երկրի այդ շրջանում։ Հայտնի է, որ ընդունվել էր Բաթումի պայմանագիրը և ըստ այդ պայմանագրի զորավարին անասելի վիրավորանք էին հասցրել։ Այո, փաստորեն զորավարը ինչու՞ չճանաչեց նա Բաթումի պայմանագիրը, որովհետև համաձայն այդ պայմանագրի գոյությունը նա չէր կարող անդրանիկի զորամասը և նա պետք է զինաթափվեր, բնականաբար դա չէր կարող անդրանիկ անել և հենց վիրավորանքը սկսվեց այդտեղից։ Եվ հետագայում նույնպես այն վերաբերմունքը, որ կար Հայաստանի Հանրապետության կառավարության մեջ ընդդեմ անդրանիկի, գնալով ավելի խորացավ և բնականաբար անդրանիկի վերաբերմունքը դրա նկատմամբ նույնպես գնալով խորացավ։ Ավելին ասեմ ձեզ, Երևանում այն ժամանակ հատկապես 19 թվականի սկզբնեին բազմաթիվ օրենքներ էին տարածվում բնակության մեջ կապված անդրանիկի անվան հետ։ Սա նույնպես բնականաբար նա ականջին հասնում էր, հիշենք թեկուզ Խմբապետ Սմբատի հետ նրա նամակագրությունը, որտեղ Սմբատը հայտնում էր նրան այդ բոլորի մասին, և բնականաբար բոլորովին էլ չէր կարող դրա նկատմամբ անդրանիկ անտարբեր լինել, նրա մեջ դա նստում էր և շատ մեծ ցավ էր պատճառում։ Հետո պետք է հասկանանք նաև մի հանգամանք ևս, անդրանիկը շատ էմոցիոնալ մարդ էր, զգացմունքային, նա շատ դեպքերում սառը դատելու ունակությունը թողնում էր մի կոմ, երբ տեսնում էր, որ խոսքը վերաբերում է անձնական վիրավորանքներին, խոսքը վերաբերում է այն սրբազան զգացմունքներին, որ նա տածում էր հայ ժողովրդի, նրա փրկության, նրա ապագայի նկատմամբ։ Այդպիսի բազմաթիվ դեպքեր են եղել, ես չեմ ուզում դրա մասին խոսել, հիշենք թեկուզ դրանից առաջ Թիֆլիսում հայկական թատրոնում եղած դեպքը, երբ գաղթականներից դժգոհելով Շիրվանզադեն բավականին կոպիտ արտահայտություններ արեց նրանց նկատմամբ, Անդրանիկը չհամբերեց, բարձրացավ բեմ և Շիրվանզադեի նկատմամբ ինքը որոշակի ոտնձգություններ արեց։ Այդ բոլորը գալիս էր նրա հոգու մեջ նստած այն անսահման սիրուց, որ նա ուներ դեպի սեփական ժողովուրդը, և նա մանավանդ տարապյալ գաղթականությունը, տարապյալ գաղթականության շահը Անդրանիկի համար բարձր էր ամեն ինչից, և մարդկանորեն սա հասկանալի է։ Ինչ վերաբերում է Անդրանիկի Զանգեզուրից մեկնելուն, ապա բնականաբար այդ որոշումը նա հենց մի օրում չընդունեց, նա շատ երկար էր մտածել դրա մասին, ծանր թեթև արել և եկել էր ճիշտ համոզման, որ հնարավոր չի, որպեսզի ինքը այլևս շարունակի իր զորամասը, որ գնալով թուլանում էր ռազմամթերքի պակասի պատճառով, առանձին անդամների և ջոկատների իրենից հեռանալու պատճառով, բնականաբար Անդրանիկը այլևս չէր կարող այս վիճակը հանդուրժել, և դրա համար էլ նա թողեց Զանգեզուրը, իհարկե վստահ լինելով, որ զանգեզուրցիները առանց իր օգնությամբ էլ կկարողանան երկրամասը այնուամենայնիվ պահել թշնամու ոտնձգությունը։ Հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ Անդրանիկի հեռանալը, որը շատ մեծ ուրախություն պատճառեց հակարակորդին, հատկապես Ադրբեջանի Հանրապետության ղեկավար կազմին, այնուամենայնիվ ինչ որ միտեղ արդարացված էր։ Պարոն Սիմոնյան, այս ընթացքում դուք նախորդ զրույցի ժամանակ էլ ասացիք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վարում էր սուբյեկտիվ քաղաքականություն երկրամասի նկատմամբ։ Ոչ միայն Զանգեզուրի, այլև Արցախի։ Այո։ Մի քիչ խնդրում եմ քաղաքական այդ շերտերը բացեք, որպեսզի մենք ճանապարհ տանք մեր սպարապետին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ քաղաքականությունը, որ վարում էր Զանգեզուրի և Արցախի նկատմամբ, փորձում էր արդարացնել հետևյալ պատճառներով։ Առաջինը անշուշտ Փարիզի խորհրդաժողովներ և անգլիացիների և ֆրանսիացիների կողմից, ու հատկապես անգլիացիների կողմից տարվող ճնշումը։
հիշենք թեկուս գեներալ նահանգապետ Օրդրոպի վերաբերմունքը եւ հորդորները չխառնվել Արցախի եւ Զանգեզուրի գործնեությանը, որոնք համարվում էին վիճելի տարածքներ անգլացների կողմից, բայց վիճելի տարածքներ հայտարարելով անգլացները այնուամենայնիվ որոշում ունեին արդեն իրենք իրենց մեջ, որ դրանք պետք է միացվեն Ադրբեջան եւ Օրդրոպը դա ակնկալում էր, ավելի ճիշտ փորձում էր հասկացնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը ավելի մեղմ, ավելի քողարկված ձևով, նշելով, որ այդ հարցերը հետո պիտի քննարկվեն համատեղ խորհրդակցությունների, բանակցությունների կամ Փարիզի խորհրդաժողովի որոշումների հիման վրա։ Մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունը օբյեկտիվորեն չուներ այն զինված ուժերը, որոնք կարող էր նա ուղարկել Զանգեզուր, որպեսզի այնտեղ նրանք պայքարեին Զանգեզուրի նկատմամբ ոտնձգություն իրականացնող թուրք եւ ազերի հրոսակների դեմ։ Ոչ միայն չուներ, այլև եթե նույնիսկ ունենար, վերը նշված հանգամանքներից ելնելով անշուշտ պիտի չկարողանար ուղարկել։ Հայաստանի Հանրապետությունը ինքը գտնում էր շատ ծանր վիճակում եւ ամեն կերպ փորձում էր խուսափել լայնամասշտաբ պատերազմից ադրբեջանցիների կամ Ադրբեջանի Հանրապետության հետ։ Եվ բնականաբար Զանգեզուր զորք ուղարկելը կարող էր լինել պատրվակ, պատճառ այդպիսի պատերազմական գործողություններ սկսելու համար։ Երրորդ պատճառն էլ կար։ Կային անձնական տարաձայնություններ մի շարք քաղաքական գործիչների հետ, որոնք գործում էին Զանգեզուրում, թեև նրանց մեջ հիմնական մասը կազմում էին հայ հեղափոխական դաշնակցության անդամներ, բայց այնուամենայնիվ դրանք նախ եւ առաջ զանգեզուրցիներ էին, ու ինչպես օրինակ Արշակ Շիրինյանը, ինչպես օրինակ Միշա Միքայելյանը, ինչպես օրինակ Զախարիոլյանը եւ շատ ուրիշներ, բայց այնուամենայնիվ կար որոշակի տարբերություն տեսակետների մեջ։ Օրինակ Արշակ Շիրինյանը, որը գիտեք, հայոց խորհրդանի անդամ էր Վահան Խորենու հետ միասին, նրանք երկուսով համոզված էին եւ անընդհատ նամակներով դիմում էին, երբ որ մեկնում էին Երևան, այնտեղ էլ բանակցում էին կառավարության անդամների հետ, ելույթներ էին ունենում կառավարության նիստերին, պահանջում էին անհապաղ օգնություն դրամով, զենքով, զինամթերքով եւ մարտիկներով, բայց միևնույն է, այդ պահանջը մնում էր անպատասխան, նույնը նաեւ կապված Գողթանի հետ։ Գողթանում դուք գիտեք, որ Աշոտ Մելիքմուսյանը Գողթանում ղեկավարում էր այդ շրջանում ազատագրական պայքարը, եւ նրա խնդրանքները Երևան գնալը, ներկայացնելը, նամակներով դիմելը իրավիճակի մասին նկարագրությունները մնում էին անպատասխան։ Զարմանալի է սա, բայց ինչ որ միտեղ երևի կարելի է արդարացնել, համարելով, որ ուժերը բավարար չէին, բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ցանկությունն էլ մեծ չէր օգնության հասնելու, ինչ-ինչ քաղաքական պատճառներով կրկնում եմ, այստեղ կար նաև երկչոտություն, այստեղ կար վախը անգլացիների նկատմամբ, գոյություն էր վախը Թուրքիայի նկատմամբ, եւ բնականաբար սա հաշվի չառնել չի կարելի։ Ինչ վերաբերում է այնուամենայնիվ որոշ օգնությանը, դա առաջի հերթին արտահայտվեց նրանով, որ Զանգեզուրը ուղարկվեց Շիրինյանի եւ Վահան Խորենու հետ մեկտեղ, Արսեն Շահմազյանը որպես փաստացի ղեկավար Զանգեզուրի, հայոց բանակի այդ պայծառ կապիտանը, անձնավորությունը, որը շատ ողբերգական վախճան ունեցավ Սիբիրյան աքսորավայրերում եւ նրա գերեզմանն էլ հայտնի չի, թե որտեղ է, մեծ դեր խաղաց 19 թվականի ամռանը եւ աշնանը զանգեզուրցիների ազատագրական պայքարը կազմակերպելու եւ այն հաղթական ձևով իրականացնելու համար։ Թագ ու պսակը Արսեն Շահմազյանի գործնեության իհարկե նոյեմբերյան կռիվներն են, 19 թվականի նոյեմբերի սկզբին Գորիսի շրջանում տեղի ունեցած կռիվներն են, որը մի առասպելական պատմություն կարելի է համարել, նկատի ունենալով ուժերի այն անհավասարությունը, որ գոյություն ուներ այդ ժամանակ։ Մինչ այդ դուք գիտեք, որ Զանգեզուր եկավ ամռանը նույնպես Հայաստանի Հանրապետության բանակի կապիտան Գարեգին Նժդեհը, որը նպատակ ուներ մեկնելու հայրենի Նախիջևան Գողթան Զանգեզուրի վրայով եւ այնտեղ կազմակերպելու Գողթանի պայքարը իր թշնամիների դեմ, թուրք եւ ազերի հրոսակների դեմ, բայց գալով Գորիս նա հանդիպում ունեցավ Արսեն Շահմազյանի հետ իր մի քանի զինակիցներով եւ որոշվեց, որ նա պետք է մեկնի Հանքեր, Կապանի շրջան, եւ
ղեկավարի կապար գողթի, այսինքն կապանի արևիկի կամ մեղրու եւ գողթանի ռազմական ճակատը, պայքարը ընդդեմ ճշնամիների։ Պարոն Սիմոնյան, ուզում եմ ներկայացնենք իսկապես կապար գողթի հրամանատար Նժդեհի լեգենդը։ Անդրանիկի գործողությունները հավանաբար Նժդեհի ապագա հաղթանակների համար հող էին նախապատրաստել, բայց ուղղակի հետաքրքիր է նաև բարոյահոգեբանական և գաղափարական այն մթնոլորտը, որ տիրում էր արդեն երկրում և ինչ դեր ունեցավ այստեղ անհատը, անհատի գործոնի դերը։ Նախկինում մեզ միշտ սովորեցել են, որ պատմությունը կերտում են ժողովուրդները։ Իհարկե պատմությունը կերտում են ժողովուրդները, բայց անհատների հետ միասին։ Առանց անհատների պատմություն կերտել ժողովուրդը չի կարող։ Առաջնորդ է պետք։ Առաջնորդ է պետք, եւ ոչ միայն առաջնորդ Բարիս Լայն իմաստով, այլ իր տեղում, իր ժամանակին ծնված եւ պատմական անհրաժեշտությունից ելած անհատներ, առաջնորդներ։ Զարմանալի անձնավորություն էր Նժդեհը, նա մասին շատ է գրվել, շատ է խոսվել այս տարիներին։ Ես ուղղակի ուզում եմ անդրադառնալ նրա բնավորության մի քանի գծերի։ Նախ, այդ մարդը բարիս բուն իմաստով հեղափոխական եւ սոցիալիստ էր։ Բարիս բուն իմաստով նա շատ անգամներ է շեշտել, որ ինքը շատ ավելի լավ հեղափոխական է, քան բոլշևիկները, քան սոցիալ-դեմոկրատական այլ կուսակցությունների ներկայացուցիչները, քան հեղկոմի յուրաքանչյուր անդամ, արդեն 20 թվականի դեկտեմբերին նրա նամակներից մեկում դրա մասին ասվում է։ Նա համոզված սոցիալիստ էր, սոցիալիստ հեղափոխական էր, սա մեկ։ Երկրորդը, անսահման հայրենասեր էր։ Նժդեհի մոտ մեր ժողովրդի ազգային հիմնարար գաղափարներն էին խտացվել, գաղափարներից ծագած այդ մզվածքը, որ նրա հոգում տեղ էր գտել։ Դա անսահման հայրենասիրությունը, դա հավատը սեփական ժողովրդի ուժերի նկատմամբ, դա միացյալ հայրենիքի գաղափարը, միացյալ Հայաստանի գաղափարը, և անպայմանորեն այս բոլորը շղթայված էր սեփական ազատության համար պայքարելու և մեռնելու գաղափարով։ Նա իսկապես գաղափարի մարտիկ էր և չափազանց համոզված, և ոչ միայն ինքն էր համոզված, ունենալով հռետորական շատ մեծ տաղանդ, նա կարողանում էր համոզել նաև մասաներին, ժողովրդին։ Զանգեզուրում նա համարյա ամեն օր մի քանի անգամ ելույթներ էր ունենում ժողովներում, միտինգներում, հանդիպումներում, գյուղերում, և ամեն անգամ այդ հանդիպումներից հետո ժողովրդի մոտ գնալով ամրանում էր համոզմունքը, որ հանձին Նժդեհի նախ ունեն նրանք մի շատ բարձր կարգի ղեկավար, մեծ հայրենասեր, և երկրորդը ոգեշնչվում էին նրա այդ ելույթներից, համոզվում մեկ անգամ ևս, որ իրենց ազատությունը իրենց ձեռքում է։ Նժդեհի համոզվածությունը չեմ ասի, որ ֆանատիզմի էր հասնում, ոչ, նա ֆանատիկ մարդ չէր, նա համոզված էր, որ իսկապես սեփական ժողովրդի ազատության խնդիրը միայն զենքով կարելի է լուծել, և միևնույն ժամանակ նա շատ մեծ կազմակերպիչ էր, շատ մեծ ռազմարվեստի մասնագետ, որովհետև այնինչ որ արեց նա Զանգեզուրում կազմակերպելու համար զենքի, զինամթերքի հայթայթումը, արտադրությունը տեղում, օրինակ պայթուցիկ տակառները, որ հանքերից բերված պայթուցիկ նյութերով նա կազմակերպեց այդ արտադրությունը տեղում հայ մի քանի ինժեներների օգնությամբ, հետո մարտիկների, այսպես կոչված է Դավիթ Բեկյան ջոկատների կազմելը, մարտիկներին ոգեշնչելը, նրանց պատրաստելը, տակտիկական առումով նրանց գրագետ դարձնելը հեշտ բան չէր։ Գյուղացին առանձնապես կռված չէր, և եթե չհաշվենք մի շարք, ասենք, մարտիկներ, որոնք կռվել էին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ռուսական բանակում, և հետո պարտիզանական պայքար էին մղել ազերիների և թուրքերի դեմ, ապա նրանց մեծ մասը գաղափար անգամ չուներ կռվելու տակտիկայի մասին, բայց Նժդեհը շատ կար ժամանակամիջոցում կարողացավ այդ շրջանն համարում է կարևորական շրջան, այդ կարևորական շրջանի ժամանակ նա կարողացավ կազմակերպել մի բավականին ուժեղ և մարտունակ բանակ, և այդ կազմակերպչական տաղանդը, որ նա ուներ, տվեց իր արդյունքներ, և վերջապես թեմայից դուրս պետք է ասենք, որ Նժդեհը մեծ մտածող էր։ Նրա փիլիսոփայական տետրակները, երբ կարդում ես, նրա հոդվածները, երբ կարդում ես, նրա ելույթները, նրա հոդվածաշարերը, որ ազատությունիկ թերթում լույս էին տեսնում, հետագա նրա հիշողությունները և ելույթները, որոնք սղագրվում էին, ուղղակի զարմանալի մի աղբյուր են մարդու իմաստության։ Նույնիսկ տնտեսական
գործի, տնտեսական գործունեության նկատմամբ նա իր ուրույն դիրքորոշում ուներ, չլինելով տնտեսագետ իր կրթությամբ, նա կարողանում էր այնպիսի խնդիրների շուրջ խոսել, օրինակ դրամաշրջանառության հետ կապված, կամ ասենք ջուլհականոցների մանր և միջին արտադրություններ կազմակերպելու հետ կապված Զանգեզուրում։ Նրա գիտելիքները ուղղակի զարմացնում են։ 90-ական թվականների վերջին հայտնաբերված նրա այն տետրակները, որոնք այսօր գտնվում են արխիվում և պատմության թանգարանում, դրա լավագույն ապացույցն են։ Կարդում ես ու զարմանում ես, թե այս մարդը ինչպիսի էնցիկլոպեդիկ, հանագիտական գիտելիքների տեր մարդ է եղել։ Ինչպես է կարողացել այս բոլորը խտացնել իր մեջ, երբ որ նա ճիշտ է ստացել է կրթություն, բայց նրա կրթությունը սիստեմատիկ ու երկար չի եղել, և նա զբաղվել է հեղափոխական գործունեությամբ, և այդպիսի պայմաններում ինչպես է կարողացել ձեռք բերել այդ գիտելիքները։ Սա խոսում է նրա մեծ տաղանդի մասին։ Եվ մի հանգամանք ևս, գիտեք, ինձ զարմացնում է երբեմն մեր որոշ գործիչների վերաբերմունքը նրա նկատմամբ, որը շատ մակերեսային է, այդ վերաբերմունքի մասին է խոսքը, երբ կամ նրան չափազանց բարձրացնում են առանց վերլուծելու նրա մեծ լինելու հիմքերը, զուտ ինչ-որ բաներ լսելով, կամ ընդհակառակը փորձում են նսեմացնել նրան։ Ես որպես նրա կյանքին ու գործնեության մի քիչ ծանոթ մարդ, որ ուսումնասիրել է նրա գործնեություն և գրել է դրա մասին, ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարել, որ հանձին Նժդեհի մենք ունենք 20-րդ դարի մեր մեծագույն հայերից մեկին և այն եզակի մարդկանցից մեկին մեր քաղաքական տեսադաշտում, որը ունեցել է ոչ միայն քաղաքական ու ռազմական, այլ նաև դիվանագիտական մեծ տաղանդ։ Հիշենք, թե կուս Զանգեզուրի հարաբերությունները Պարսկաստանի հետ, դիվանագիտական արճակատումներ կային այդտեղ, պարոն Սիմոնյան։ Ոչ միայն արճակատումներ, նա կարողացավ, տեսեք, այդպիսի դժվարին պայմաններում Իրանի հյուսիսում գտնվող նահանգների ղեկավարության նահանգապետերի խաների հետ կարողացավ այնպիսի լավ բարիդրացիական պայմաններ ստեղծել, որ մեծապես օգնեցին Զանգեզուրի պայքարին։ Սա սովորական մարդը չէր կարողանել, որովհետև ինքնին հասկանալի է, որ իրանական դիվանագիտությունը, պարսկական դիվանագիտությունը հռչակված է ամբողջ հին արևելքում, և այսօր էլ այդ դիվանագիտությունը մենք տեսնում ենք, որ բավականին ուժեղ է։ Այդպիսի մարդկանց հետ նստել, հավասարի հետ խոսել, թույլ Զանգեզուրը ներկայացնելով և պայմանավորվել նրանց հետ իր համար, իր երկրամասի համար բարենպաստ պայմաններ ստեղծելու առումով, սա մեծ տաղանդ է պահանջում։ Առանց դրա նա չէր կարող լեռնը Հայաստանը, տեսեք, նա նույնիսկ հասավ նրան, որ շատ էժան գներով հյուսային Պարսկաստանից մեծ օգնություն եկավ Պարենի անասնակերի ձևով, դրամի մեծ օգնություն եկավ, և հետո ցավոք սրտի այն ողբերգական օրերին, երբ գաղթականությունը անցնում էր Արաքսից անդին դեպի Պարսկաստան, նա կարողացավ այդ բանակցություններով լավագույն պայմաններ ստեղծել, որպիսի Զանգեզուրի գաղթյալ այդ բնակչությունը և զինվորականությունը անարգել անցնի դեպի Պարսկաստան։ Սա խոսում է նրա մեծ տաղանդի մասին։ Այնուամենայնիվ, պարոն Սիմոնյան, ինչպես նա կարողացավ հռչակել Լեռնահայաստանը որպես անկախ պետություն։ Գիտեք, նախ մինչև Լեռնահայաստանը հռչակելը, դուք լավ գիտեք, 20 թվականի դեկտեմբերի 25-ին հռչակվեց ինքնավար Սյունիքը։ Ինքնավար Սյունիքի հռչակումը ինքնանպատակ չէր։ Նժդեհը իր ղեկավարած ուժերի օգնությամբ կարողացավ ազատագրել Զանգեզուրը բոլշևիկյան և ազերի լծից, և սա մի զարմանալի պատմություն է առասպելական նույնպես, բայց ժամանակի սովության պատճառով ցավոք սրտի դրա վրա չեմ կարող կանգառնել, բայց երբ որ խորթայնացվեց Հայաստանի Հանրապետությունը, Նժդեհը ուրիշ ելք չուներ, նա չէր ճանաչում բոլշևիկյան խորթային Հայաստանը բնականաբար, և նա ամեն ինչ պիտի աներ, որ Զանգեզուրը կտրեր բոլշևիկյան Հայաստանից, նրա իշխանությունից, շատ լավ հասկանալով, որ դա արդարացված է միայն ժամանակի մեջ։ Նա անընդհատ կրկնում էր, որ ինքնավար Սյունիքի ստեղծումը դա ոչ միայն պատասխան էր Հայաստանի Հանրապետության բոլշևիկացմանը, այլ նաև դա պատասխան էր այն բանին, որ Զանգեզուրը չպիտի կուլ գնա բոլշևիկների իշխանությանը, և Ադրբեջանին նա գտնում էր, որ կգան ժամանակներ, երբ հնարավորություն կլինի Զանգեզուրը միացնել մայր հայրենիքին, Հայաստանին, և դրա համար նա կարծում էր, որ ինքնավար Սյունիքը այն
գրավականն է, որ կստիպի եւ Հայաստանի Հանրապետությանը, բոլշևիկյան խորհրդային Հանրապետությանը եւ ադրբեջանցիներին հաշվի առնել Զանգեզուրի բնակչությանը, որովհետեւ ինքնավար Սյունիք ստեղծելը ինքնանպատակ չէր, կրկնում եմ, դա ստեղծվում էր, որպեսզի հնարավորություն չտրվեր Ադրբեջանի Հանրապետությանը կուլ տալ Զանգեզուրը։ Եվ հետագայում արդեն ապրիլի 26-ին 21 թվականի, երբ ստեղծվեց Լեռնահայաստանը, նույնպես հետապնդում էր այդ խնդիրը եւս, բայց ուներ մեկ ուրիշ ավելի ողբերգական պատճառ։ Ճիշտ է, Լեռնահայաստանը լրիվ անկախ պետականություն էր, ոչ միայն Զանգեզուրն էր նրա մեջ մտնում, նրա մեջ մտնում էր Արցախ եւ մի կարճ ժամանակ մտավ Վայոց ձորը, բայց ինչու ստեղծվեց Լեռնահայաստանը։ Լեռնահայաստանը ստեղծվեց ունենալով երկու նպատակ, նշդեի ավելի ճիշտ երկու նպատակ էր հետապնդում։ Առաջինը, հնարավորինս էլի բացառել Զանգեզուրի եւ Արցախի անցումը Ադրբեջանի խորհրդային հանրապետության կազմի մեջ, եւ երկրորդը, ապահովել Երևանից դեպի Զանգեզուր եկած տարապյալ գաղթականության եւ զինվորականության անվտանգությունը եւ հետագայում նաեւ նրանց անվտանգ անցումը դեպի Պարսկաստան։ 12,000-ից ավելի գաղթականություն եկավ եւ մտավ Զանգեզուր, եւ այդ գաղթականությունը պետք էր ապահովել, նրա անվտանգությունը պետք էր ապահովել եւ պայմաններ ստեղծել, որպեսզի նրանք անարգել անցնեն Պարսկաստան։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր ուժեղ պետություն, իսկ Լեռնահայաստանը հենց այն պետությունն էր, որ կապահովեր այդ անվտանգությունը, նաժդեի դալավ հասկանում էր։ Եվ չնայած ինչ որ միտեղ Լեռնահայաստանի ստեղծումը կարելի է այդպես գուցե ասել որոշ վերապահումով հուսահատ քայլ էր, որովհետև Նժդե ինքը շատ խոհեմ ու իրատես քաղաքական գործիչ էր, նա հասկանում էր, որ բոլշևիկյան Ռուսաստանի դեմ պայքարելը վերջիվերջո պսակվելու է անհաջողությամբ, բայց ժամանակ ձգելը եւ հնարավորություն տալ, որ Զանգեզուրը գոյատևի որպես անկախ պետականություն, իհարկե արդարացված էր։ Պարոն Սիմոնյան, մեր ունկնդիրներից հավանաբար շատերը չէ, որ գիտեն դրոյի մասին, որ ռազմական այս հսկա գործիչը 20 թվականին եղել է Զանգեզուրում։ Ինչ էր անում նա այստեղ։ Իր էքսպեդիցիոն ջոկատով գնաց դեպի Արցախ, նպատակն էր Արցախի անկախությունը ապահովել։ Ցավոք սրտի դա նրան չհաջողվեց, եւ Արցախից հետո Շուշիից դուրս գալով նա վերադարձավ դեպի Զանգեզուր։ Ես ցավով պետք է նշեմ, որ Զանգեզուրում նրա եւ Նժդեի միջև տեղի ունեցան բախումներ գաղափարական առումով, մասնավորապես ուզում եմ հիշեցնել մի դրվակ, որի մասին քչերը գիտեն, համենայն դեպս պատմաբանները, որ այս շրջանով զբաղում են, նրանք գիտեն դրա մասին։ Այդ շենքը հիմա էլ պահպանված է Միջազգորիս քաղաքում, երկհարկանի շենք է, որը Հացի փռի մոտ է գտնվում։ Այդ ժամանակ այնտեղ դպրոց էր գործում մի կարճ ժամանակով, կար դահլիճ, այդ դահլիճում էքսպեդիցիոն ջոկատի հրամատար դրոն ժողով հավաքեց Զանգեզուրի ներկայացուցիչների, դռների մոտ կանգնած Նժդեհն էր լսում, որը դրոյի ելույթի կեսից ընդհատեց նրան, չհամբերեց, որպեսզի նա վերջացնի իր ելույթը, որովհետև գտնում էր, որ դրոն ճիշտ չի ընկալում Զանգեզուրցիների պայքարը, Զանգեզուրցիների հնարավորությունները Զանգեզուրը անկախ պահելու համար, և իր պատասխան ելույթում խիստ քննադատության ենթարկեց հերոս դրոյի, ինչպես ինքն էր ասում, հայացքները այս առումով։ Նրանց միջև, ինչպես ասում են, սև կատու էր անցել մինչև այդ, բայց դրանից հետո նրանց հարաբերությունները դարձան մեղմասած շատ սառը։ Եվ դրոն իր էքսպեդիցիոն ջոկատով, երբ թողեց Զանգեզուրի սահմանները և անցավ դեպի Հայաստանի Հանրապետություն, նրանց միջև ուղղակի հարաբերությունները խզվեցին։ Գիտեք, զարմանալի է, Բաշ ապարանի հերոսը, խոսքը դրոյի մասին է, այո, որ իսկապես աներևակայելի գործ կատարեց, ինչու պետք է չհասկանար Զանգեզուրցիների հնարավորությունը։ Նա գտնում էր, որ անօգուտ է Զանգեզուրի պայքարը տվյալ պահին, որտեղ է պարտվողականությունը նրա մեջ։ Դա պարտվողականություն չէր, դա ուղղակի տարբեր տակտիկաներ, տարբեր մոտեցումներ էին խնդրին։ Նա գտնում էր, որ Զանգեզուրը ի վիճակի չի եւ չպիտի պայքարի, այդ ժամանակ խոսքը վերաբերում է 20 թվականի մասին, չպիտի պայքարի ակտիվորեն, որովհետեւ դա կբերի նոր զողողությունների, նոր զոհերի։ Տակտիկական խնդիրները նա ուրիշ կերպ էր դիտարկում, օրինակ նույն Սիսիանի ռազմաճակատում,
նա բոլովին համաձայն չէր Սիսիանի ռազմաճակատի գործունեությանը, որ այդ ժամանակ արվում էր։ Ես մանրամասնությունների մեջ չեմ ուզում մտնել, դանք բավականին կարող են ձանձրալի թվան մեր ռադիոլսողներին, բայց ուղղակի ուզում եմ ասել, որ մոտեցումները տարբեր էին, դրոն չէր հավատում անկեղծորեն ասած Զանգեզուրի կարողությանը պայքարելու իրանկախության համար։ Բայց նա արդեն տեսել էր, չէ՞, Նժդեհի հաղթանակները։ Տեսել էր, բայց այնուամենայնիվ գտնում էր, որ ուժերը անհավասար են, գտնում էր, որ բնակությանը չի կարելի վտանգի ենթարկել, նորանոր կոտորածների ենթարկել, չէր հավատում Նժդեհի և նրա ջոկատների հաղթական գործնեությանը։ Այդ թերահավատությունը իր մոտ կար անշուշտ։ Իսկ ինքը ինչ լուծում էր տեսնում, եթե ռուսները կամ, չգիտեմ, ադրբեջանցիները դժվարանում եմ ասել, ինչ ինքը լուծումը չէր տալիս, և դժվարանում եմ ասել, թե ինչպիսի, նա գտնում էր, որ պետք է ինքնապաշտպանվել անշուշտ, բայց հարձակողական բնույթի գործունեություն նամանավանդ ադրբեջանական գյուղերի վրա ռազմական գործողություններ իրականացնելուն այդ ժամանակ նա դեմ էր։ Պարոն Սիմոնյան, այնուամենայնիվ զանգեզուրցիները տևական ժամանակ իսկապես հերոսամարտի մեջ էին և կարողացան փառքով պսակել իրենց անունը։ Ինչ տվեցին մեզ այդ քառամյա, կարելի ասել, 17-20 թվականների ամբոստության արդյունքները, խոսքը և զանգեզուրցիների, և արցախցիների մասին է, որոնք էին դրանց պատմական դասերն ու պատմական քաղաքական նշանակությունը։ Արցախցիների և զանգեզուրցիների պայքարի դասերը իմ տեսանկյունից հետևյալն են։ Առաջին, մեր ժողովուրդը և մեր պետությունը պետք է հստակ ընկալի, որ իր անվտանգության ամենակարևոր պաշտպանը ինքն է, որ յուրաքանչյուր ազգ, որ ունակ է իր անվտանգության, իր ազատագրության համար պայքարել, այդ ժողովուրդը ապրելու, գոյատևելու և զարգանալու իրավունք ունի։ Սա ամենակարևոր դաս է։ Երկրորդը, որ ազգ պետություն հասկացությունները, ազգային հիմնարար գաղափարները, հայոց պետականության փաստը վեր են բոլոր տեսակի արժեքներից։ Սա պիտի հասկանա յուրաքանչյուր հայ մարդ, փոքրից մինչև մեծ։ Սա գերագույն արժեք է։ Հայոց պետականությունը, հայոց հայրենիքը, այդ հայրենիքում պետության գոյատևումը բարձագույն արժեք է մեզ բոլորիս համար։ Նժդեհ եք ասել, հավիտենական արժեք։ Այո, հավիտենական և բարձագույն արժեք։ Երրորդ դասը, մեր անվտանգության ճանապարհին մեզ համար հստակ, մեր անվտանգության համար դաշնակից եղել է կա և դեռ երկար ժամանակ մնալու է Ռուսաստանը։ Մենք սա պիտի ընկալենք, ոչ միայն զգայական առումով, բանականությամբ։ Մենք կարող ենք տարբեր կերպ վերաբերվել Ռուսաստանին, սիրել կամ չսիրել Ռուսաստանը, նրա վարած քաղաքականությունը, ռուսական ժողովրդին, ես նկատում եմ ոչ միայն ռուսներին, Ռուսաստանում ապրող մի ժողովրդին, ամենատարբեր կարծիքներ կարող են լինել, բայց մի բան հստակ է այդ դասերի առումով, դեռ երկար ժամանակ մեր անվտանգության խնդիրներում վճռորոշ դերակատարություն ունի նաև Ռուսաստանը, մեզնից բացի։ Ներեցեք, հակադրվելով հետևյալն եմ ուզում ասել, ունկնդիրը կարող է նաև այսպիսի հարց տալ, թե Նժդեհը պայքարում էր նաև ռուսական բանակների դեմ, կարմիր բանակ և այլն։ Ինքը Ռուսաստանի դեմ չէր պայքարում, ինքը պայքարում էր բոլշևիզմի դեմ, դրանք տարբեր բաներ էին, տարբեր հասկացողություններ էին իր համար։ Ռուս ժողովրդի նկատմամբ Նժդեհը շատ ջերմ վերաբերմունք ուներ, բայց բոլշևիկյան կուսակցության, բոլշևիկների նկատմամբ նրա հակառակորդ լինելու, նույնիսկ թշնամի լինելու հանգամանքը նրա մոտ որևէ կասկած չէր հարուցում։ Հաջորդ դասը, որ ես ուզում եմ, որ մենք միշտ հիշենք, դա այն է, որ Վրաստանը, վրացական պետությունը, ցավոք սրտի, երբեք չի կարող լինել մեր կողքին։ Ամենաշատը նա կարող է լինել չեզոք բարեկամական վիճակում, բայց ոչ երբեք մեր կողքին։ Դա անցած բոլոր պատմական շրջաններում պայքարն է ապացուցում, մենք պետք է բարի դրացիական հարաբերություններ մշտապես ունենանք վրաց ժողովրդի հետ, վրացական պետության հետ, բայց մենք պետք է հասկանանք, որ հանձին Վրաստանի մենք չենք ունենալու երբեք բարեկամ պետություն։ Առավել ևս դաշնակից, բայց բարի դրացիական հարաբերություններ պարտադիր է ունենալ նրանց։ Հարևան է։ Այո, հաջորդ դասը այն է, որ մենք պետք է շատ ամուր դարձյալ բարի դրացիական հարաբերություններ ստեղծենք մեր հարևան Իրանի հետ։ Իրանը, Իրանի ժողովուրդը
բազմադարյան հազարամյակների պետականության փորձ ունի։ Եվ շարունակականություն ունի։ Այո, շարունակականություն ունի փոքր ընդհատումներով արաբական արշավանքների ժամանակ օրինակ։ Եվ իրանական ուժեղ պետությունը բխում է հայ ժողովրդի շահերից։ Մի հանգամանք եւս երևի դասերից ամենակարևորը կամ կարևորներից մեկը։ Իհարկե մենք պետք է մեր հարևանների հետ աշխատենք ապրել խաղաղ։ Մեր ճշնամի հարևանները մեկ օրում կախարդական փայտիկով չեն անհետանա մեր կողքից։ Մենք դատապարտված ենք իրենց հետ ապրելու հավերժ կամ գոնե շատ երկար ժամանակ։ Եվ ամեն ինչ պետք է անենք, որ մեզ թշնամի այդ էթնոսը, ես նկատի ունեմ թուրքերին և ազերիներին, որոնք մշտապես իրենց մտքում պահելու են հայ ժողովրդին ոչնչացված տեսնելու, հայոց պետականությունը իջիկ դարձած տեսնելու գաղափարը, մենք ամեն ինչ պետք է անենք, որ ուժեղանանք և նրանց հետ ստեղծենք քիչ թե շատ նորմալ տանելի հարաբերություններ, պայմաններ, քանի որ կրկնում եմ, նրանք ցավոք սրտի մեր հարևաններն են։ Եվ սրա հետ կապված ես կուզենայի մի հանգամանք էլ նշել, որը ամիջականորեն չի բխում Արցախի և Զանգեզուրի պայքարից, բայց մեզ համար այսօր հատկապես շատ կարևոր է։ Մենք պետք է կարողանանք զատել թյուրքական մյուս ժողովրդներին Թուրքից և Ադրբեջանցից։ Շատ կարևոր է սա, նորմալ և ես կասեի աշխատանքային հարաբերություններ ստեղծել Թուրքմենիայի, Ուզբեկստանի, Կիրգիզիայի, Ղազախստանի, թաթարների և մյուս թուրք-թաթարական ժողովրդների հետ, որովհետև այսինքն ոչ օղուզների հետ։ Չէ, օղուզների հետ, թուրքմենները օղուզներ են, օրինակ, կարելի է նրանց հետ էլ, որովհետև այնուամենայնիվ իդեալական չի նրանց հարաբերությունները իրար հետ։ Եվ մենք անպայմանորեն հաշվի պետք է առնենք դա։ Բայց դա չի բխում Զանգեզուրի և Արցախի պայքարից, ուղղակի որպես դաս, որպես կարևոր պայման մեր գոյության, մենք սա պետք է նշենք։ Իսկ ընդհանրապես, ամփոփելով այս բոլորը, ես կուզենայի ասել հետևյալը. Հարգանքի, պատվի և գոյատևելու ու զարգանալու արժանի են միայն իրենց պատիվը, իրենց ազատությունը և իրենց էթնոսի առաջընթացը ապահովող ժողովուրդները, երկրները։ Սա միշտ պիտի մենք հիշենք։ Եթե հայ ժողովուրդը ուզում է արժանավայել ապագա ունենալ, նա պիտի կարողանա իրեն պաշտպանել։ Պարոն Սիմոնյան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հարնակիցներ, դուք լսեցիք Զանգեզուր պատմություն և իրականություն զրույցի վերջին երկրորդ մասը։ Մեր ձայնասրահում էր Երևանի պետական համալսարանի ռեկտոր, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արամ Սիմոնյանը։ Ակունք ռադիոհանդեսին ուղղված ձեր հարցադրումները, առաջարկությունները և ցանկությունները կարող եք հայտնել մեր մշտական հեռախոսահամարով 54-88-70։ Մեզ կարելի է լսել նաև առցանց և Վեմ ռադիոկայանի էլեկտրոնային կայքեջում։ Մեր հասցեն է 3w.vem.am։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրենք ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից, հեղինակ Հասմիկ Գուլակյան։